Կենցաղային ու սոցիալական պատշաճ պայմանները պաշտպանության բանակի հրամանատարության առաջնահերթությունների շարքում են։ Դրանք ուղղակիորեն կապված են անձնակազմի մարտական պատրաստությանը, որի ուղղությամբ պաշտպանության նախարարությունը շարունակում է որդեգրած քաղաքականությունը։ Նախարար Լևոն Մնացականյանի ուղեկցությամբ նախագահ Բակո Սահակյանը այսօր բանակի հյուսիսարևելյան թևում տեղակայված զորամասերից մեկում ծանոթացել է զորանոցային համալիրի շինարարական աշխատանքներին։ Նույն նախագծով հյուսիսային ուղղությամբ կառուցված զորանոցն արդեն պատրաստ է։ Շատ լավ մոտիկացում ունի, որտեղ դա մեր զինվորն է, մեզ համար է ծառայում, մեր հայրենիքն են պաշտպանում, մեր սահմանները են պաշտպանում, նրանց համար կառուցում են որակով, լավ եւ տեղ-տեղին, որպեսզի հետագայում այդ զինվորը կարողանա լավ պայմաններում հանգստանալ։ Զինծառայողներն իհարկե առաջնորդվելու են կանոնակարգված գրաֆիկով և ճաշացուցակով, ինչը հետաքրքրում է նախագահ Սահակյանին։ Հետաքրքրությունների շարքում առաջին հերթին առաջնագծում տիրող իրավիճակն է, որին Բակո Սահակյանն անձամբ է հետևել։ Տեխնիկական նոր հնարավորություններով մեր դիրքապահները շուրջօրյա դիտարկում են հակառակորդին, գիշերային տեսանելիության սարքերը բացառում են ցանկացած տեղաշարժ։ Յուրաքանչյուրն պատրաստ են ամեն ոտնձգության կանգնեցնելու, ետ մղելու, հակառակորդին իր տեղը ցույց տալու։ Որքանով են հարմար մարտական հենակետերում ստեղծված պայմանները դիրքապահների համար, նախագահ Սահակյանը հակված է լսելու շարքային զինծառայողի գնահատականը։ Այդ պայմանները ժամանակ առ ժամանակ արդիականացվում են, որ սահմանն ամուր լինի, զինծառայողի վաստակն էլ գնահատված։ Վերջին շրջանում առաջապահ զորամասերում կյանքի է կոչվում սպայական հանրակացարանների տարբերակը։ Այստեղ ապրելու են այն սպաները, ովքեր ծառայության բերումով ավելի մոտ են առաջնագծին։ Հանգիստը կազմակերպելու համար, իրենց կարիքները հոգալու համար, որից հետո էլ հաջորդ օրը որպեսզի պատրաստ լինեն նորմալ ծառայությանը ներկայանալու ու կազմակերպելու։ Երբ սահմանն ամուր է, հայ շինարարն ավելի վստահ է կառուցում։ Թալիշի վերականգնողական աշխատանքները տեսանելի են օրերի տարբերությամբ անգամ։ Ծրագիրն իրագործվում է նախագահ Սահակյանի անմիջական վերահսկողությամբ համայն հայության ջանքերով։ Թալիշի վերակառուցման աշխատանքները հովանավորում է Հայաստան համահայկական հիմնադրամը։ Քաղաքաշինության նախարար Կարեն Շահրամանյանի խոսքով սեպտեմբերին պատրաստ են լինելու գյուղի մանկապարտեզն ու դպրոցը։ Ավարտել եմ օտոնոմ համակային կենտրոնի և հանդիսությունների դալիճի կառուցման աշխատանքները, այս պայդրությամբ արդեն լաքապատման հատակների և դրսի ճակատների ներկայական աշխատանքներն են ընթանում։ Համայնքային նշանակության շինությունների կողքին վերակառուցվում են Թալիշի բնակելի տները։ Շինարարության որակում նախագահ Բակո Սահակյանը համոզվել է անձամբ։ Արդեն իսկ ավարտվում են թվով 18 բնակելի տների կապիտալ վերակառուցման աշխատանքները, արդեն որոշ տներ լրիվությամբ ավարտված են, մնացածը մինչև տարեվիճ լրիվությամբ 100% հանոց ավարտվելու է, մենք տեղադրելու ենք նաև անհրաժեշտ գույքը և հանձնենք շահագործման բնակիչներին։ Թալիշում գործում է արտադրական կոոպերատիվ, տեղական բերքն ու բարիքը թալիշցիներն իրացնում են տեղական շուկայում, ուզում են մեծացնել արտադրության, հետևապես և իրացման ծավալները, այնպես որ վերաբնակվելու դեպքում Թալիշում գործարան և զբաղմունք ունենան ու գյուղը վերադառնա բնականոն կյանքին։